Ողջույն, սիրելի հայրենակիցներ։ Մեր նպատակը մեկն է՝ վերակերտել ազգային պետություն, որտեղ ազգային շահը և պետական շահը, հայի շահը գերակա պետք է լինի։ Եվ այսօր այս գրասենյակի բացումը, կարծում եմ, միջոցներից մեկն է, վստահ եմ, որ միջոցներից մեկն է, որպեսզի մենք հասնենք մեր նպատակին։ Մեր արածի մեջ քաղաքականություն չկա։ Մեր այն ինչ որ անում ենք մենք ընկերներով այստեղ, դա պայքար է։ Պայքար է մեր ինքնության համար, պայքար է մեր իրավունքների համար, պայքար է հանուն այն թափված սուրբ արյան, որը թափել են մեր հերոս տղաները։ Մենք այսօր այստեղ ենք ևս մեկ անգամ հարանորոգելու մեր երդումը, որ մենք տեր ենք կանգնելու մեր իրավունքների և մեր տղաների թափած արյունը այդպես պիտի չգնա։ Մենք պետք է մնանք մեր տեսակի մեջ, հայի տեսակի մեջ, որը ունի սրբություններ, որը ունի արժանապատվություն, նույնիսկ հացը մենք արժանապատիվ պետք է ուտենք։ Հակառակ դեպքում մեզնից կխռովեն հավեր մեր տղաները։ Այն տղաները, որոնք նախընտրեցին իրենց կյանքը զոհել հանուն մեր անցյալի և այսօրվա և գալիքի։